Ամստերդամի ամենահայտնի փողոցներից է, որտեղ նախկին հիպերմարկետի շենքում այժմ վեր ու վար են անում Zeekr-ի ամենահայտնի մոդելները։ Դասական ավտոսալոնի փոխարեն իսկական տեխնոլոգիական ատրակցիոն։ So what we want to create here is really a wow effect. Այստեղ մենք ցանկանում ենք ստանալ վաու էֆեկտ։ Մարդիկ պետք է անցնեն կողքով և մտածեն. «Վայ, սա ի՞նչ է»։ Մենք ունենք մարդիկ, որոնք պատրաստ են պատասխանել ամեն հարցի, բայց հատկապես կարևոր է բացատրել, թե ինչ է այս բրենդը, որն է այս բրենդի նշանակությունը։ Սա շատ յուրահատուկ է, որովհետև սովորաբար նման բաներ կարելի է տեսնել միայն դիզայնի փակ գոտիներում։ Իսկ մենք հիմա բացել ենք հանրության առջև՝ ցույց տալու, թե ինչպես է կոնցեպտը վերածվում սերիական արտադրության։ Եթե մոտենաս մեքենայի առջևի մասին, ապա կտեսնես, որ առջևի ֆասադը շատ նման է 7X-ին և նոր 7 GT-ին։ Ավտոսրահն իր կոնցեպտով նման է հենց Zeekr-ին՝ տեխնոլոգիական, հարմարավետ ու զարմացնող։ Այս կոնցեպտը ուշադրություն է գրավում ինչպես ներսում, այնպես էլ շենքի պատերից դուրս։ Սա հավաքական կերպար է, ուշադիր նայելու դեպքում կարող ենք տեսնել արդեն հայտնի արտադրված մոդելների դետալներ։ Ամստերդամի test drive-ի իմաստը սա, այս պահին մենք որովհետև մենք որ մի փոքր ռիսկավոր ենք այս մեքենան, որովհետև վաղ ավելի երկար test drive է սպասվում։ Վերջապես որոշ չարչարանքներից հետո ստացվեց նաև սա միացնել, չէ, ոնցի։ Խնդրեմ, սա եվրոպական տարբերակն է, այս պահին մենք ունենք այս ցուցանիշը։ 130 կիլովատ ժամում մենք այս պահին լիցքավորում ենք։ Ոչ մի բանով չի տարբերվում, կարելի ասել, այն տարբերակից, որը մենք ունենք հայկական շուկայում։ Խնդրեմ։ Հաջորդ քայլը test drive Zeekr 7X-ով։ Հիմա ամբողջովին ակտիվացնում ենք նաև համակարգը։ Կարող ենք ի դեպ նայել նաև պրոյեկցիայի վրա նույնպես ինչպես է երևում։ Պրոյեկցիայի վրա նույնպես ցույց է տալիս, որ համակարգն ակտիվ է։ Կարելի ասել ավարտվեց մեր test drive-ը Նիդեռլանդներում։ Իհարկե, ինչ խոսք, հաճելի է այստեղ վարել, հատկապես նման միջավայրում, իսկ մեքենան էլ իրեն դրսևորեց բոլոր լավ կողմերով։ Սա այն մեքենան է, որն արդեն հասանելի է Հայաստանում Մուրան ընկերության շնորհիվ։ Համեցեք Աճառյան 42 և Կոմիտաս 47 հասցեներում գտնվող մեր ցուցասրահները ու գնեք այս հրաշք ավտոմեքենան հենց այս գինով։ Всё. Всё.